Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ օծվեց Կոտայքի թեմի Նոր Հաճըն քաղաքի Սուրբ Ամենափրկիչ Նորակառույց եկեղեցին, որի հիմնարկեքը կատարվել էր 2011 թվականին։ Օծման արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, պաշտոնատար անձինք, բարձրաստիճան հոգևորականներ, բազմաթիվ հավատացյալներ։ Սաղմոսների ընթերցանությամբ և շարականների երգեցողությամբ ամենայն հայոց հայրապետը և թեմակալ առաջնորդները սրբալույս մյուրոնով ոծեցին Սուրբ Սեղանը, Սյուները, Մկրտության ավազանը։ Օրհնության և գոհաբանական աղոթքից հետո հայրապետական պահպանիչով ավարտվեց Նորակառույց եկեղեցու Օծման արարողությունը։ Բեհապար հայրապետը օրհնության իր խոսքում նշեց, որ եկեղեցին կյանքի խռովահույս ծովում դեպի խաղաղության և փրկության նավահանգիստ առաջնորդող տապան է, և յուրաքանչյուր նորաոց եկեղեցու հետ մեր կյանքում երկնային օրհնության և շնորների մի նոր աղբյուր է բացվում, զորացնելով առաստվածավատքը և հաստատուն դարձնելով փրկության հույսը։ Վեհապար հայրապետը գնահատանքի խոսք ուղեց թեմակալ առաջնորդին և հոգևորականներին, ճարտարապետին և բարերարի ընտանիքին։ Շինարարությունն իրականացրել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը։ Օծման արարողությանը ներկա էին բարերարը և նրա ընտանիքի անդամները։ Նորին սրբության կոնդակով հայ առաքելական եկեղեցու պատվո բարձրագույն Գրիգոր Լուսավորիչ շքանշանով պարգևատրվեցին Կոլյա և Ռոզա Ծառուկյանները։ Այն իրավիճակների միջև ինչ-որ ջիվանին էր նկարագրել։ Ես կարծում եմ, որ հոգևոր կյանքի զորացումը կարող է ապահովել հանապազոր եհացը մեր ժողովրդի համար։ Երբ հոգևոր բարոյական կյանքը իր բարձրության վրա չէ գտնում, դժվարությունները մշտապես ուղեկից կլինեն մեր ժողովրդին։ Պետք է մենք ամեն ջանքի գործ դնենք, որպեսզի հոգևոր կյանքը զորանա։ 1950-ականներին հիմնված Նոր Հաճըն քաղաքն ավելի քան 12,000 բնակիչ ունի։ Հաճնը պատմական Կիլիկիայի ծաղկուն քաղաքներից է եղել շուրջ 30,000 բնակչությամբ։ Խորհրդանշական էր, որ ցեղասպանությունից 100 տարի անց վերապրածների սերունդների համար պատարակների, ժամերգությունների և հոգևոր զրույցների մասնակցելու հնարավորություն ստեղծվեց։ Մինչ այդ մարդիկ հավաքվում էին քաղաքի մշակույթի տանը և խորհրդակատարությունների մասնակցում այնտեղ։ Այսօր մեզ համար պատմական օր է, ես հաճընցու թոր եմ, արմատներով հաճընցի, պապիկս մարդն չել է հաճնոկրիմներում, մենք շատ ուրախ ենք, որ այսօր իրան շատակի արդիվ եկել ենք ստեղ և տեսնում ենք ես գեղեցիկ եկեղեցին։ Հին հաճնի, Արևմտյան Հայաստանի հաճնն է այստեղ, նոր շունչ առնում, ես շատ ուրախ եմ, որ մենք բնիկ հաճընցի, հաճընցի զավակ, հաճընցի թոր, ես ուրախ եմ, որ այսօր Սուրբ Փրկիչ եկեղեցում բացում է կատարվում, ու ես ներկա եմ գտնվում։ Դեռևս 5 տարի առաջ գործարար Գագիկ Ծառուկյանն ընդառաջելով բնակիչների խնդրանքին խոստացել էր եկեղեցի կառուցել։ 2011 թվականին թեմի առաջնորդ Արաքել արքեպիսկոպոս Քարամյանը և Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը կատարել էին եկեղեցու հիմնարկեքը։ Սուրբ Ամենափրկիչը նախագծել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Արտակ Ղուլյանը, սա նրա հեղինակած 15-րդ եկեղեցին է։ Աղոթատունը գտնվում է քաղաքի հրապարակում, Ռաֆայել Իսրայելյանի հեղինակած հերոսամարտի հուշարձանի հարևանությամբ։ Ճարտարապետը նշում է, որ եկեղեցին նախագծելիս աշխատել է պահպանել համալիր ներդաշնակությունը շրջակայքի հետ։ Սուսաննա Պետրոսյան, Գևոր Կավակյան, եկեղեցական կյանք։